Իսկ ինչու կեղտոտվել, ժամանակ ծախսել, չարչարվել, չէ՞ որ պատրաստի ամեն ինչ լիքն է, կարող ես գնել, պատվիրել, ուզածդ բան, ուզածդ ժամին։ Հաճախ քննարկվող թեմաներ տնային տնտեսուհիների միջև։ Չգիտեմ որն է ճիշտ, որն է սխալ, բայց սիրում եմ, որքան էլ հոգնած լինեմ, ժամանակ տրամադրեմ, մի քաղցր համեղություն պատրաստեմ, ընտանիքիս երեկոյան թեյի սեղանի շուրջ հավաքեմ։ Ինձ թվում է, յուրաքանչյուր տուն իր բույրն ունի, ու այդ հարազատ բույրը մեզ ուղեկցում է մինչև կյանքի վերջ։ Կիսվեք ձեր կարծիքներով։ Ճի՞շտ է արդյոք ժամանակ ծախսել խոհանոցում ընտանիքի համար, թե բավարարվել գնումներով, պատվերներով։ Կուզենայի լսել տարբեր տարիքային խմբերի կարծիքներ։ Ինչպե՞ս եք վարվում դուք, սիրելի հետևորդներ, տատիկներ, մայրիկներ։ Կա՞ արդյոք ճիշտ ու սխալ այս հարցի վերաբերյալ, թե վարվենք սրտի թելադրանքով։ Իսկ այս ընթացքում սինաբոնը պատրաստվեց, անուշ դարբնաբույրը տարածվեց տնով մեկ, ազդարարվեց երեկոյան թեյախմություն։ Ի դեպ, այս բաղադրագրով շատ համեղ է ստացվում, մանրամասները նկարագրության բաժնում։